ելույթը, առաջին ելույթը, որը ունեցա, վերաբերվում էր նրան, որ networking-ի ժամանակ, այսինքն նոր սոցիալական կապեր հաստատելու ժամանակ մեր օրգանիզմում տարբեր բաներ են տեղի ունենում ու դա ուղղակիորեն ազդում է մեր երջանկության մակարդակի բարձրացման վրա։ Միջոցառման երկրորդ հատվածում մենք շատ այսպես կազմակերպված networking վարժություն ենք անելու, ու դա միտված է մասնավորապես այն մարդկանց, ովքեր որ գնում են ինչ-որ միջոցառման ու իրենց դժվար է մոտենալ, խոսել։ Իսկ այստեղ մենք հնարավորություն ենք ստեղծում, որ յուրաքանչյուր անձ նախ հասկանա ինչպես է ներկայացնելու իր ընկերությունը, ում է ներկայացնելու, հետո իր սեղանակիցների մոտ կարողանա մեկ րոպե ամբողջական ուշադրություն ունենալ ու ներկայացնել իրեն, որից հետո հնարավորություն ունենալ կոնտակտներով փոխանակվել եւ շփվել։ Սեղանները փոխվում են, այսինքն մաթեմատիկական ալգորիթմով մշակված է, որ մի քանի ռաունդի ընթացքում մարդիկ իրար չեն հանդիպում, ինչի արդյունքում ստացվելու է, որ միջոցառումից հետո առնվազն 50 նոր կապ է ստեղծվելու։